Ֆուտբոլային հարուստ ժառանգություն, մշակույթ, ակադեմիա, տիտղոսներ եւ հեռանկարային սաներ։ Այս ամենը Փյունիկ ֆուտբոլային ակումբի մասին է։ Հայկական ամենաճանաչված ակումբում ամեն ինչ մաքուր էջից սկսեց, երբ Արթուր Սողոմոնյանը ձեռք բերեց Երևանյան թիմը ու մեկնարկեց նոր դարաշրջան։ Նոր երազանքներով Փյունիկի անունը ամրագրել նաև եվրոպական ֆուտբոլային քարտեզում։ Թիմը նույնիսկ ընդհուպ մոտեցավ այդ առաջադրանքի կատարմանը։ Սակայն դրան հաջորդեցին ծանր ժամանակներ ու անհաջողություններ, իսկ այսօր Փյունիկը այդ մոխրից վեր է հառնում։ Լիովին կերպարանափոխված, որպես դեպի ապագա նայող երիտասարդ։ Այս անգամ պարագլուխը խարիզմատիկ հայ մասնագետ Եղիշե Մելիքյանն է։ Ես իմ ապագան Փյունիկի հետ տենում եմ, ես ինձ եստե երջանիկ եմ զգում։ Մելիքյանը ֆուտբոլով զբաղվելու որոշումը կայացրել է ինքնուրույն ու սիրահարվել առաջին հայացքից։ Ճանապարհը սկսելով Մալաթիայի մարզադպրոցում, հետո հանդես է եկել մի քանի հայկական ակումբում։ 2002-ին մեծ քայլ առաջ է կատարել՝ տեղափոխվելով Դոնեցկի Մետալուրգ։ Չուտ սկսեցի պրոֆեսիոնալ կարիերաս ու վնասեցի ծունկս, տարա 4 վիրահատություն, երևի համարյա 3 տարի ֆուտբոլ չէի խաղում։ Ինքամը պայքարում էի առողջության հետ։ Հետո նվիրվածության, աշխատասիրության հաշվին ոտքի կանգնեցի ու շարունակեցի իմ կարիերան։ Շատ հետաքրքիր ա եղել առաջին հանդիպումը, 15 տարեկանում Արատ այգ մարզաբազայում հավաք էինք անցկացնում Արմեն Գյուլբուդաղյանցի գլխավորությամբ։ Եղիշե Մելիքյանը կարծեմ հենց Գյուլբուդաղյանցի, չգիտեմ, սաններից ա եղել, երևի թե խաղացել են իրար հետ, չգիտեմ, բայց եկել էր մարզչին տեսնելու, հետո հանդիպում ունեցան թիմի հետ, մեզ շատ հետաքրքիր էր, երկու հավաքականի ֆուտբոլիստներ Ռոմիկ Մկրտչյանի հետ կիսվեցին իրենց խորհուրդներով, մենք մեր հարցերը տվեցինք իրենց։ Այդ ժամանակ Ռոմիկը խաղում էր Կիպրոսում, Մելիքյանը խաղում էր երևի թե Ուկրաինայում, ու մեր համար իրանց ամեն մի խոսքը շատ կարևոր էր, որովհետև այն ժամանակ էլ ավելի դժվար էր հայ խաղացողներին արտասահման տեղափոխելը, իրանք մեզ համար օրինակ էին եւ իրենց խոսքը կշիռում էր մեր կայունանալու հարցում։ Չեմպիոնությունից ու գավաթակիր դառնալուց զատ Հայաստանի հավաքականում ելույթները նույնպես յուրահատուկ տեղ ունեն Մելիքյանի կարիերայում ու հիշողություններում։ Նա 30 հանդիպում է անցկացրել ազգային թիմում, մեկ անգամ էլ աչքի ընկել գոլային փոխանցմամբ։ Բոլոր հանդիպումներն էլ հիշում եմ, տեսագրություն ունեմ, մեկ-մեկ եթե ուզում եմ անդրադառնալ եմ լինում, դնում եմ այդ խաղերը, նայում եմ այդ պոզիտիվը, այդ ասենք դրամատուրգությունը ինձ տալիս է, փոխում է դեպի լավը։ Իսպանիայի հավաքականի դեմ հիշում եմ իմ ապրումները Իսպանիայում, երբ որ իմ երկրորդ խաղն էր, հակառակորդ ուներ 6 Եվրոպայի չեմպիոն, ես սկսնակ հավաքականի ֆուտբոլիստ էի 21 տարեկան։ Որակապես նույնպես լավն էր, շատ լավ ձախ ոտք ուներ, շատ լավ պասեր ուներ եզրային, կարծում եմ լավ ձախ պաշտպան էր։ Ոնց հիմա տենում եք, մի բան էլ ավել եմ, պայքարել եմ մինչև վերջ, իմ գլխում միշտ չի եղել, չեմ կարա բառը, կպարտվենք բառը, չի ստացվի բառը, միշտ ես իսկ դրա մեն կարամ, կարող ենք, հաղթելու ենք, պայքարելու ենք, այդ բառերը միշտ իմ մեջ ինձ օգնել առաջ գնալ։ Խաղակոշիկները մեխից կախելուց հետո Մելիքյանը ապրումներ է ունեցել։ Սակայն իր նախկին ակումբ Դոնեցկի Մետալուրգից ստանալով մարչական կարիերա սկսելու առաջարկ, նորից կապվել է ֆուտբոլի հետ ու հենց այդ ժամանակներում ստացել գիտելիքները, որոնք հիմա ծառայեցնում է հայկական ֆուտբոլին, մասնավորապես Փյունիկին։ Այնտեղ եկել էին հոլանդացիներ եւ ասում էին, որ մեզի պետք է պատրաստել մարզիչներ,
ովքեր որ ավարտել են, վերջացել են ու խաղացել են երկաթանե Դանիսկի մետալուրգի, իրանց սիրտը տակ կլինի կլուբի համար։ Ինչ որ ես ստացա հոլանդացիներից ամենակարևոր բանը, դա եղել է դիսցիպլինան։ Ամեն մանուկի վրա ինձ տուգանում էին, ամեն, ես չգիտեմ, որ իմ համար անսովոր էր, իրանց մոտ շատ մեծ կալկապահությունը, շատ բարձր մակարդակի վրա էր, ու ինձ էլ ձեւ ադապտացին այդ աշխատանքի մեջ, իմ համար հիմա մարչականում մանուկներ չկա, իրանք տվեցին ինձ աշխատասիրություն։ Ուկրաինական Ստալում ու Լվովում հմտանալով մարշչական գործում, ձեռք բերելով փրկողակի ու կրիզիս մենեջերի համբավ, 2020-ի Մելիքյանը ընդունում է Երևանի Ալաշկերտի առաջարկը։ Մարշչի ընտանիքը ցանկանում էր վերադառնալ Հայաստան։ Միակ թիմը, որ առաջարկել էր ինձ, Ալաշկերտն էր, իսկ ինձ էլ պետք էր, որ ես կարողանայի թիմ ընդունել, որտեղ կարողանայի եւ իմ ոլորտները ցույց տալ։ Մեծ պատիվ է ինձ Հայաստանում աշխատելը, որովհետև մենք լավ չեմպիոնատ ունենք, մենք լավ առաջացում ունենք, լավ պայքարող թիմեր ունենք։ Ես համարում եմ, ոչ ես ստեղ, գրանցում եմ աճ իմ կարիերայի մարչականի համար շատ օգտակար առաջնություն։ Երբ երիտասարդ մարզիչը եկավ Ալաշկերտ, թիմը 4-րդն էր, հեռանալիս առաջինը։ Մրցաշրջանի արդյունքներով հենց նրանք էին դառնալու չեմպիոն, իսկ մարտահրավերը խամրած Փյունիկն էր։ Հայաստանի ամենադիտ խոսակից թիմը անցկացնում էր իր պատմության վատագույն մրցաշրջանը։ Առաջնության աշնանային հատվածը Փյունիկը ավարտել էր վերջին, 9-րդ տեղում, 10 հանդիպումներում այդպես էլ չվայելելով հաղթանակի բերկրանքը, ու վաստակել էր ընդամենը 5 միավոր։ Իմ համար այդ առաջարկը մոտիվացնում է, որովհետև ես սաղ իմ կյանքում, կարիերայում միշտ պայքարել եմ, ապացուցել եմ ու շատ ժամանակ հաղթել եմ։ Այս առաջարկը, որ վերջի տեղ էր Փյունիկը, ինձ ավելի շատ մոտիվացրեց։ Ես ուզեցի այս ակումբը, թիմը միասին բոլորով ոտի կանգնացնենք, ու այդ իմ մեջ ստացվում է։ Ես հասկացա այդ ժամանակահատվածում Փյունիկը ինչ հնարավորություններ ունի, եւ ըստ դրա կառուցեց համապատասխան խաղաոչ մոտեցում, ճիշտ դասավորեցինք մենք ուղղակի։ Մելիքյանը իրան սպառ հավատն ու նվիրվածությունը փոխանցեց Փյունիկին, որը սկսեց նորից շնչել ու հավատալ իր ուժերին։ Հենց նրա գլխավորությամբ թիմը տարավ Անդրանիկ հաղթանակը 2020-21 մրցաշրջանում, անցկացրած 13 հանդիպումներում վաստակեց 17 միավոր, ինչը օգնեց մրցաշրջանը ավարտել 7-րդ տեղում ու մի շարք հակառեկորդներով։ Դրականն այն էր, սակայն, որ իր գաղափարներն ու մեթոդները ստիպեցին ակումբի ղեկավարությանը հավատալ մարշչին ու նոր ներդրումներ կատարել, հավաքելով նոր կազմ, որի մեջ Մելիքյանը ներարկեց իր փիլիսոփայությունը ու կառուցեց միասնական կոլեկտիվ։ Ես միշտ ասում եմ, սիրում եմ ասեմ, ձուկը գլխից է պտտում, եթե վերևը ճիշտ են աշխատում։ Ես համոզված եմ, որ եթե կա լավ հարաբերություն ղեկավար մարզիչ, մեծ շանսեր է հասնել հաջողության։ Եթե չկա հարաբերություն, եթե հավատ մեկը մյուսին, հա, ես հավատում եմ մեր նախագահին, մեր կլուբին, կլուբը հավատում է ինձ, այդ ժամանակ կա միասնական ուժ, միասնություն ու գալիս է առաջի հերթին ոգին։ Ամեն դեպքում ցանկացած աշխատանք ինքը պահանջում է ժամանակ, քանի որ ֆուտբոլիստները նոր էին մրցաշրջանի սկզբում, ամեն ֆուտբոլիստ եկել է թիմ տարբեր մարզիչների մոտից, սկզբնական ժամանակահատվածում հնարավոր է ֆուտբոլիստները չհամաձայնվեն, չընկալեն մարզիչի ասածը, բայց ինքը կարելի ասել հավատարիմ մնաց իր ընտրած ճանապարհին, և ֆուտբոլիստներին էլ կարողացավ համոզել, որ սա է ճիշտ ճանապարհը։
Հետաքրքրական է, որ Գևորգ Ղազարյանն ու Եղիշե Մելիքյանը ժամանակին մեկ մրցաշրջանի ընթացքում կիսել են հանդերձարանը որպես թիմակիցներ, հետո դարձել մրցակիցներ, իսկ այսօր փորձառու կիսապաշտպանը մարշչի ղեկավարած թիմի ավակն է։ Կարծում եմ, որ իրան ճանաչումա կարող են վստահաբար ասել, որ ոչ ցանկալի մրցակից էր, քանի որ շատ ուժեղ բնավորություն ունի, պայքարի տենչ խաղադաշտում, նույնիսկ մի դեպք արձանագրվեց խաղի ժամանակ, հենց խաղի սկզբում ծնգով պատահաբար հարվածեցի իր քթին և քիթը կոտրվեց, և Փյունիկն ու Բանանցը այն ժամանակ պայքարում էին չեմպիոնության համար, հենց խաղի սկզբից կարծեմ մինչև վերջ այդպես կոտրած քթով ինքը խաղաց, քանի որ շատ կարևոր հանդիպում էր։ Ֆուտբոլիստի իշխանը դառնա մարզիչ, ինքը պետք է չմոռանա, որ ինքը եղել է ֆուտբոլիստ։ Եթե ինքը չի մոռանում, այդ ժամանակ ինքը կարող է մտնի ֆուտբոլիստի հոգեբանության մեջ։ Ես միշտ հիմա զգում եմ ինձ մարզիչ, բայց ես չեմ մոռացել, որ ես ֆուտբոլիստ եմ եղել։ Ու ամեն դեպքում, ամեն անգամ, երբ ես ուզում եմ շփվեմ ֆուտբոլիստի հետ, ես ինձ դնում եմ իր տեղը։ Ես մարդիչ խոսում եմ ֆուտբոլիստի հետ, բայց խոսալուց ես հասկանում եմ, որ դիմացում ես եմ։ Մելիքյանի մարշչական վարպետությունից պտուղներ քաղեց նաև Հովանես Հարությունյանը։ Փյունիկի կիսապաշտպանի կարիերան վերաթողարկվեց, ու նա նույնիսկ առաջին անգամ զանգ ստացավ Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսից։ Ճիշտն ասած, վնասվածքի պատճառով երկար չէի խաղացել, երբ որ վերադարձա Փյունիկ, ամենակարևորը իմ համար այն էր, որ վստահեցին ինձ, հավատացին իմ ուժերին։ Իմ կարծիքով այդ ագրեսիվ ֆուտբոլ խաղալը ավելի շատ այդ բնավորությունը ֆուտբոլային իմ մեջ նոր է զարգացել, այսպես ասած, Մելիքյանի օրոք։ Ոչ միայն գնդակով խաղալա, այլ առանց գնդակի, ուրախ եմ, որ ստացա հրավեր, զրուցը այնպես ստացվեց, որ մենք հասանք մեր նպատակին, նրա խոսքերն էր, ինձ ասում էր մի քանի ամիս առաջ, որ ամեն ինչ անելու ենք, որպեսզի հայտնվես հավաքականում։ Խորհրդանշական է, որ Վիբետ Պրեմիեր լիգայի 30-րդ հոբելյանական մրցաշրջանում Փյունիկը Եղիշե Մելիքյանի գլխավորությամբ շարժվում էր դեպի 15-րդ չեմպիոնություն։ Если чемпионом хотим стать, надо жить как чемпионы. Сикере возганал, если чемпионату, айке трабахар como campeones, айке vivir como campeones, айке pelear como campeones. Просто так чемпионы не становятся. Solo hablar, solo decir que queremos no va a salir. Максимальная задача. Hemos peleado mucho y hay que вместе должны его conseguir ese objetivo. Նրնագույները երկրի գլխավոր գավաթին չէին տիրացել 7 տարի։ Ամեն խաղ ու ամեն գոլ կարող էր վճռել Փյունիկցիների ճակատագիրը։ Հենց այդպիսի վառ օրինակ էր իր նախկին թիմի Ալաշկերտի դեմ հանդիպում։ Я хочу видеть каждый сантиметр. Yo quiero que peleáis cada centímetro, cada milímetro. Quiero ver una guerra. Каждый мяч должен быть наш мяч. Cada pelota tenemos que ganar. Мы должны за него бороться. Cada duelo tenemos que ganar, chicos. Я хочу видеть, что мы живем и хотим умереть. Yo quiero ver que todos viven como campeón y quieren ganar ese. Մելիքյանը երկրորդ անընդմեջ կարևորագույն հաղթանակը տարավ Հայաստանի գործող չեմպիոնի նկատմամբ։ Որ ասում են, ֆուտբոլում գաղտնիքներ չկա, ես լսել եմ շատ մասնագետներից, ես ասում եմ, որ ֆուտբոլում գաղտնիքներ կան, ու ասեմ ինչի ու որտեղ կա գաղտնիքը։ Ոնց է սկսվում մարչական աշխատանքը թիմի հետ։ Վերլուծել հակառակորդին, մոդելիրվեց նիդելնի ցիկլը, պատրաստվել խաղի, դուրս գալ խաղալ, այդ էտապը, ու հետո խաղից հետո վերլուծել խաղը։ Հիմա եթե հակառակորդը չգիտի դու ինչ ֆուտբոլ ես նախաձեռնելու տվյալ հակառակորդին, առաջի իրան ստեղծում ես պրոբլեմ։ Ինչը վերլուծի։ Ես ամեն խաղի մի տակտիկայով եմ խաղում։ Ես գիտեմ ինքը ինչա խաղալու, ինքը չգիտի ես ինչ պիտի խաղամ։ Դրա համար ես տակտիկական փոփոխություններ եմ անում, որ
սուրպրիզն է լինի հակառակորդի համար։ Ես ֆում ատալլայից հետո Մելիքյանը առաջին մարզիչն է, որ ամբողջովին իրան նվիրում է գործին, ու կեսօր մի դրվակ պատմեմ, խաղից մի քանի ժամ առաջ Աբովյանով զբոսնում էի, տեսա պարոն Մելիքյանին, ինքը մոտեցավ, ճանաչում ենք իրար, ու ինքը գալիս եկեղեցուց, ու ես այդ պահին հասկացա, որ այսօր մենք հաղթելու ենք, որովհետև ինքը լարված չէր, իր մեջ մի տեսակ իր խարիզման ինձ հուշեց, որ ինքը տրամադրված է 110%-ով այս խաղին, ինքը տրամադրված է հաղթանակին, որ ամեն խաղին, ինքը չի մտածում միավոր պոկի, անգամ ամենաուժեղ մրցակիցների դեմ խաղերում, ինքը զուտ միշտ տրամադրում է թիմին հաղթանակին, ու միշտ անգամ հանդերձարանում կարողանում է գտնել ճիշտ խոսքեր խաղը փրկելու համար։ Հաջորդ տուրում այս հաղթանակը առավել մեծ կարևորություն ստացավ, երբ Ալաշկերտը ամեն դեպքում խառնվեց չեմպիոնական մրցավազքին միավորներ խլելով Արարատ Արմենիայից։ Այս այթակումից հետո Փյունիկը առավելություն ստացավ ու վստահ գլխավորեց մրցաշարային աղյուսակը։ Միշտ էլ երբ որ նոր մարզիչ է գալի, մտածենք, որ այսօր մի բան փոխվելու է թիմում ու սկսել ենք առաջ գնալ ու ամեն անգամ բոլորի համար հավատացել ենք։ Հիմա որ հայ մարզիչ եկավ, մի քիչ ավելի շատ է էմոցիաներ, որ հայ մարզիչը կարա այդ ամեն ինչ անի ու տեսնում ենք, առաջին օրվա նկանում ենք։ Սակայն գլխավոր քննությունը դեռ առջևում էր։ Արարատ Արմենիայի հետ հանդիպումը կարող էր տալ պատասխաններ բոլոր հարցերին։ Հայկական ֆուտբոլի համար բացառիկ հանդիպում, որտեղ պայքարը չէր ավարտվում դաշտի սահմաններում։ Երկրորդ կեսում Ուգո Ֆիրմինոն Փյունիկին տվեց առավելություն, երկրպագուներին խելահեղություն։ Սակայն հաղթական հաշիվը պահպանել չհաջողվեց։ Չեմպիոնական մրցավազքի ճակատագիրը վիճակված է ձգվել մինչև առաջնության վերջնամասը։ Եթե աստված չանի, մենք չդառնանք չեմպիոն, Արարատ Արմենիան էլ արժանի չեմպիոն լինելու, որովհետև լավ կազմ ունի, լավ խաղաոճ ունի, հետաքրքիր ժամանակակից խաղաոճ է։ Փոթորկից հետո ամեն ինչ լռեց ու բոլորը մի պաշունչ քաշեցին, սակայն Նոան առաջնությունում առաջին անգամ հաղթեց Արարատ Արմենիային և կարևոր միավորներ խլեց մի թիմից, որին շատերը վաղաժամ հաղթանակ էին կանխատեսել ձմեռային դաթարից առաջ 8 միավորի առավելության պատճառով։ Մրցաշրջանի վերջնամասում գնդակը Մելիքյանի կիսադաշտում էր 5 միավորի առավելության շնորհիվ։ Ուրարտուի հետ խաղում նրա թիմը բավարարվեց 1 միավորով և տարբերությունը դարձյալ կրճատվեց, բայց այդ խոչընդոտը Մելիքյանին չստիպեց հայացքը շեղել նպատակից։ Պարզ էր, որ գավաթի ու Փյունիկի միջև կանգնած էր 1 հաղթանակ, իսկ մրցակիցը ոչ պակաս հարուստ ավանդույթներով Երևանի Արարատն էր։ Հանրապետական մարզադաշտը նույնպես խոժորվեց հանդիպման ելքի սպասումով, երբ սկսեցին կուտակվել ամպերը։ Եվ նորից մահացու էր հայ մասնագետի կառուցած թիմի ամենասիրելի զենքը, ստանդարտ իրավիճակը։ Հովանես Հարությունյան, Ուգո Ֆիրմինո, Սերժ Դեբլե և չեմպիոնական գոլը պատրաստ է։ Thank you.
Մրցավարի Սուլիչը ազդարեց Հայաստանի նոր ընծա չեմպիոնին։ Իր հիմնադրման 30-րդ տարում Փյունիկը նվաճեց ռեկորդային 15-րդ չեմպիոնական տիտղոսը եւ առաջին ակումբի նոր սեփականատեր Արթուր Սողոմոնյանի օրոք։ Եղիշե Մելիքյանը եկավ ակումբի պատմության համար ամենամութ էջերից մեկին։ Այդ ժամանակներից թրծվեց ու թրծեց թիմի մեջ այսօրվա հերոսներին ու չեմպիոններին, որոնք այսուհետ ավելի մեծ երազանքներ ունեն։